Ne zgrem, Azerbaycan'ın tovelen o da ko iravunk ne, azates. Մեծան ամերում նույնպես նման զույսներ են գնում, Թուրքիայի հետ կապված, արդեն իսկ պարզ է, որ բոլոր տեղերից Ադրբեջանը դրդում են քայլի, դրա համար իրենք էլ շատ զգուշավոր են, մտնելով ընդամենը մի քանի դիրքեր, ընել դեռ պարզ չենք, պիտի պարզենք այդ ոնց է եղել, անմիջապես Ադրբեջանի նախագահը ասեց, ես միակողմանի դադարեցնում եմ, ինչու՞ դադարեցնում, որովհետև ինքներ չի դիտել դա ինչ է. Ինքնաթափ աչքի առաջ պիտի ունենար Թուրքիայի կողմից ռուսական ինքնաթիռի խփելու փաստը, որից հետո Թուրքիան մի կրակոցից հետո չգիտես ինչ միջակայքում հայտնվեց եւ ինչ էր կործրեց։ Սա էլ նման մի բան էր, դրա համար շատ զգուշավոր էր արդեն։ Դառնալով ձեր ասացին, որ վաճառում է զենք Ադրբեջանին, Հայաստանի ինչի վաճառում, իսկ այստեղ ու՞ր մնաց ռազմավարական գործընկեր լինելը։ Ռազմավարական գործընկեր նույնպես եղել է մեզ մոտ կերտ սամուզմունքի պես մի բան։ Մարդկանց թվացել է, թե դա գործող ինչ-որ մի բան է։ Արդեն ամիսներ անց բոլորը տեսան, որ ՀԱՊԿ-ը ուրիշ նպատակներ ունի։ ՀԱՊԿ-ը չի ստեղծվել դա Հայաստան պաշտպանի և երբևէ չի պաշտպանում։ Եթե դա միայն Հայաստանի չի վերաբերվում, դա վերաբերվում է ասեք ուրիշ երկրների, օրինակ Ղազախստանը այս վերջերս ամենթատ ինչ-որ ջղաձիկ տես քայլերի է, ինչի համար, որովհետև Ղազախստանի համար ՀԱՊԿ-ը նույնը ոնց որ Հայաստանի համար, նա Ղազախստանը պաշտպանելու համար չի, Ղազախստանը օգտագործելու համար է, այն էլ չեք հասկանում, որ այս դաշինքները դրա համար է, մենք Իրանի հետ ոչ մի դաշտ այն հարաբերություններ չունենք, ընդհանրապես երկրի հետ պրակտիկորեն որևէ հարաբերություն չունենք, լուրջ, ցած է մակարդակի արետրային ինչ-որ բան, բայց Իրանը շատ ավելի հզոր գործոն է Հայաստանի անվտանգության խնդրում, կամ Ռուսաստանը, ուզում եք ոնց է, այս հարցերը պետք է լավ հասկանալ, հիմա եթե մենք չունենայինք պայմանագիր Ռուսաստանի հետ, այսպես դաժան պայմանագիր, մենք պետք է ուրիշ երկրների չէ զենք ունենք, ինչ հեսա անելու են, արդեն ոնց որ Սերժ Սարգսյանը Մերկելի հետ բանում, պրեսկոնֆերանսում Գերմանիայում խոսած նրա մասին ներերվում էր, բայց հիմա ձեր կապված է, չէ թողել Ռուսաստանը։ Այսինքն, պարոն Սարգսյան, քառորդիա կամ հնգորիա այսպիսի պատերազմներ են պետք, ռազմական գործողություններ են պետք, որ տարանջատենք ազնիվ կամ կեղծ ռազմավարական գործընկերոջը։ Գիտեք, մենակ դա չի, ասում եմ, հիմա էլ մարդիկ կան, որոնք նույն մտածողությունը, անգամ այս դեպքերը չեն սթափեցրել։ Չեն սթափեցրել եւ ասենք ռազմական գործիչների։ Մարդիկ այս պատերազմը շատ հետապներ է փլուզել։ Երկար ժամանակ խոսվում է, որ 20-րդ դարի մտածողությամբ, 20-րդ դարի 21-րդ դարի պատերազմ չեն բարում, որ շփման գիծ, տանկեր, դա 20-րդ դարի պատերազմների էլեմենտ է, դրանք կորցրել են իրանց իմաստը, չկա նման բան, ով ցանկություն ունի, ցանկացած շփման գծում դիրք կվերցնի, հենց այսօր որոշեն մարդիկ, կանցնեն, մեր օքեր կանցնեն, թողնեն անհնարին բան է պաշտպանել նման բաները, այդ տանկերը նույնն են, դժվար անթափ խոսում են, որ տանկեր են անընդհատ, դա սպառած զենք է, իրենց սպառած, ժամանակին երբ որ չի եղել հակատանկային զենքեր, դրանք հզորագույն զենք են եւ 20-րդ դարը ստեղծել են, հիմա 21-րդ դարում։ Իսկ անօթաչոտրչող սարքերը լրիվ յորույթ են, դուք ո՞նք անօթաչու սարքերը ժամանակակից են, ամեն ինչ, բացի դրանից, դուք չեք կարող փրվել, մերոնց կաղնեցնել ու չէ, դուք չեք կարող, դուք ամեն ինչ ունեք, դեռ 2-3 դիրք ա վերցնելու, խնդիր չունեք դա վերցնելու, բայց դուք չեք կարող վերցնել, ձեզ չեն կարող։ Դրա իրավունքից են զրկել։ Իհարկե, ոնց որ Ալիևը զրկել է ինչ-ինչ իրավունքին, այս է խնդիրը, այսինքն դասնա ոնց աշխարհը փոխվել, ոչ զենքը կոնկրետ, ոչ դիրքերը, ոչ տանկերը, չեն լուծում, իրավունք պիտի ունենաս դրա համար, և պիտի արդեն վերանայես ընդհանրապես ամբողջ ռազմական դոկտրինը։ Այսինքն բանակցային գործընթացի հետ, երբ ավելի հույսեր ենք մենք, պիտի հույսեր կապենք այլ երկրների հետ, թե հարցի լուծում չի այս ռազմական գործողությունը կամ քայլերը պիտի անենք, կոնկրետ քայլեր, որն է ռազմական դոկտրինը, որն է հարաբերությունները երկրների հետ, որն է, հիմա Ռուսաստանը ցուցադրելու համար Ադրբեջանին, որ
լավ դաշնակից է դառնում իր հետ, ինչ արեց։ Եվրասիական կառավարությունների վարչապետների հանդիպումը Հայաստանից դեմոնստրատիվ հանեց Ղազախստանի ձեռքով։ Դեմոնստրատիվ, ասեց, չկարք, կանոնը Մոսկվայում անենք, չէ՞։ Քաղաքականությունը, չէ՞։ Հայաստանի պատասխանը ո՞րն է։ Այս հարցի Հայաստանի ճիշտ պատասխանը նոր քաղաքական իրադրություն կստեղծի տարածաշրջանում։ Այսինքն, երբ այսօր քարոռիա պատերազմից հետո տարբեր երկրներ դիվանագիտական կարուսներ խառնվել են այս հարցի լուծմանը, սա կբերի լուծման, թե իմիտացիա է ընդամենը։ Ինչ անշան լուծել, անընդհատը ինչ անշանում լուծել, Ադրբեջանը հրաժարվելու է իր քաղաքականությունից, Ադրբեջանը երբեք չի հրաժարվել։ Սերգեյ Լավրով Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար ասաց, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդիրը մոտ է լուծմանը։ Շատ մոտ է լուծմանը։ Դուք ասաց մոտ է լուծման, լուծումը թող ասեմ որն է։ Չի ասում, չէ՞, հետո գալիս է Պապովը, իր ներկայացիչը Մինսկի խմբում։ Ու ասում է, ոչ մի բան չկա, ոչ մի ոն գոյություն չունի։ Ասես, չէ՞ Երևանում։ Այսինքն իմիտացիա է։ Իմիտացիա դա չի։ Քաղաքական խնդիրը հետ եմ ասում, մենք պիտի հասկանանք ինչ է կատարվում։ Հայաստանի վարչապետը, եթե գնաց Մոսկվայի, այն ժողովին, որը Հայաստանից տեղափոխել են այնտեղ, մենք մի պատերազմ ենք ունենալու, սրա մասին է խոսքը։ Ամեն պետք է լուր չգնաց, մենք կարող ենք լրիվ նոր հնարավորություններ ունենանք, այդ ժամանակ գալու են խոսել, գալու են խնդրել։ Ես դրա մասին եմ խոսում, պետք է դուք դիրք հստակ, այլ ոչ թե վազեք ստենդը։ Հիշում եմ ես հանրապետական կուսակցության մի բան, ուղիղ վերջը ասել պատգամավորներից մեկը, այն հարցին, որ ինչու է Հայաստանի պաշտպանության բանակի ներկայացիչը, ասենք շտաբի պետը, գնացել Մոսկվա, ինչի համար է գնացել, չէ՞ որ ասվում էր, որ Ղարաբաղի հետ պիտի զինադադար կնքվի, դա ասում է, ում կանչել են գնացել։ Այսինքն պալիբրոն կանչելա, դա ասրաթո ես մարդլա, այլ մարդկան ձեզ մտածողությունը, որ մենք երկիր չեն դառնա, և գորշ չեն բռնում ես հետ, չեն բռնում, ասկանք ոչ ոք չի ուզում, որտեք չի գիտի ում հետ է աշխատում։ Բայց նաև քաղաքականությունը չի կարուցվում իր Բագդամավորի խոսքով, չէ՞, պարոն Սարգսյան։ Ինչ գիտեմ, ես հստակ բաներ եմ տեսել, հայտարարություններ, սկսած նախագահից, պաշտպանության բանակից, պարզ, շատ համոզիչ, կարևոր բաներ են հայտարարվել, և հանկարծակի հակառակն է արվել, հանկարծակի մի տեղից կանչել են, չգիտեմ ուր, հայերեն ասել են կաղնը ստեղ, ոչ մի տեղը չեք գնալու, հետ չեք գրավելու, մոռացան մի անգամից են թեզերը, ինչ պիտի անել, սրանացին է պետք ուզել, ինչ է եղել, եղել է այն, որ քաղաքական առումով դու դեռ կայացած պետություն չես, հրա համար ոչ ոք չի աշխատում պեսներիս։ Շատ շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, մեկնաբանությունների համար, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր քաղաքագետ Մամե Սարգսյանը, իսկ մենք թողարկում կշարունակենք գովազդից հետո։